Պաշտպանության նախարարությունը հերքում է Բաքվի պնդումը, թե նախորդին ժամը 23:35-ից 23:45-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Սահմանագոտու հարավարևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Բաքուն հայկական կողմին մեղադրել է մասնավորապես Գորիսի շրջանի դիրքերից ադրբեջանական դիրքերի ուղությամբ կրակելու համար։ Միաժամանակ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ թշնամու զինված ստորաբաժանումներն ապրիլի 8-ին նույնպես Սյունիքի մարզի Արավոսի և Խոզնավարի հատվածում կրակ են բացել Հայաստանի զինված ուժերի դիրքերից քերի ուղությամբ։ Ապրիլի 6-ից 7-ի ադրբեջանական կրակոցների հետևանքով վնասվել է 5 տուն, 1 ավտոտնակ, 2 գերեզմանակար եւ 1 ավտոմեքենա։ Նախաձեռնվել են քրեական վարույթներ։ Ազատության հարցմանի պատասխան քննչական կոմիտեի խոսնակ Գոր Աբրահամյանը հայտնել է, որ ապրիլի 6-ի կրակոցներից վնասվել է Տավուշի մարզի ներքին Կարմիր աղբյուր գյուղի մի բնակչի ավտոմեքենան, Մովսես գյուղի 4 բնակիչների առանձնատների առանձին հատվածներ, 1 այլ բնակչի ավտոտնակի դարպասը։ Մովսեսի գերեզմանատան ուղությամբ արձակված կրակոցների հետևանքով վնասվել է 2 գերեզմանակար եւ քարե Փարիզ ապրիլի 7-ին էլ Սյունիքի տեղ գյուղի բնակիչներից մեկի առանձնատան պատուհանի ապակին է վնասվել։ Սոցցանցերում տարածված տեղեկությունը, թե Երևանի կենտրոնում ադրբեջանցի դիվերսանտ է ձերբակալվել, կեղծ է եւ չի համապատասխանում իրականությանը, ֆակտը հիմին տեղեկացրեց ներքին գործերի նախարարի խոսնակ Նարեկ Սարգսյանը։ Նրա փոխանցմամբ ապրիլի 8-ին ժամը 23:25-ի սահմաններում ոստիկանության ծառայողները Մաշտոցի Պողոտա Ամիրյան փողոց Խաչմերուկից թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել է Ռուսաստանի մի քաղաքացու։ Նրա մոտ թմրանյութ չի հայտնաբերվել, պարզվել է, որ Հայաստանում է տուրիստական նպատակով նա ազատ է արձակվել, հավելել է Սարգսյանը։ Հայաստանը պատասխանել է խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ ադրբեջանական կողմի վերջին առաջարկներին, ազատության հարցմանի պատասխան տեղեկացրել է արտգործնախարարության խոսնակ Անի Բադալյանը։ Խոսքը պայմանագրի նախագծի շուրջ առաջարկների 8-րդ խմբագրության մասին է։ Աղբյուրը հիշեցնում է, արտգործնախարար Արարատ Միրզոյանն ասել էր, որ Երևանն ու Բաքուն խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններում մի շարք փոխադարձ համաձայնությունների արդեն եկել են, բայց երկու հիմնական հարցի վերաբերյալ կողմերի պատկերացումները դեռ հեռու են միմյանցից։ Դրանք են տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման և հետագա սահմանազատման գործընթացն ու ենթակառուցվածքների ապաշրջափակումը։ Վաշինգտոնը հստակ ասել է, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտության կարգավորման ուղին սեղանի շուրջ բանակցություններն են, Միացյալ Նահանգները մշտապես ողջունել է երկխոսությունը։ Այդ առել է պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը, անդրադառնալով վերջին օրերին սահմանին ու հայկական բնակավայրերի ուղղությամբ հնչած կրակոցներին։ Ըստ Միլլերի, ԱՄՆ պետքարտուղարը եւ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ շփումներում հասկացրել է, որ երկու կողմերի միջև պետք է երկխոսություն լինի։ Վաշինգտոնը պատրաստ է ցանկացած հնարավոր դեր խաղալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկխոսությունը դյուրացնելու համար։ Հրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին վետո կկիրառի օտարերկրագործակալների մասին օրենքի նկատմամբ, եթե այն ընդունվի խորհրդարանի կողմից, հայտ արել է նախագահի խորհրդարանական քարտուղար Գյորգի Սխիլաձեն։ Հիշեցնենք, Հրաստանի իշխող վրացական երազանք կուսակցությունը որոշել է կրկին օրակարգ բերել օտարերկրագործակալների մասին օրենքը, որն ընդդիմությունը ռուսական օրենք է համարում քննադատելով այն։ Երկրի վարչապետը հայտ արել է, որ վրացական հասարակական կազմակերպությունները հիմնականում թափանցիկ չեն եւ մի քանի տասնյակ միլիոնի հասնող եկամուտներ չեն հայտարարել։ 2023 թվականի Նան այս օրենքն ընդունելու վրացական երազանքի փորձը բախվել էր հանրային լուրջ դժգոհությունների և եվրոպական կառույցների կոշտ քննադատությանը։ Համասի ներկայացուցիչները մերժել են Իսրայելի հրադադարի առաջարկը, Ռոյթերզին ասել է Պաղեստինյան շարժման բարձրաստիճան Պաշտոնյան։ Համասի ու Իսրայելի պատվիրակությունները Կիրակի մեկնել էին Կահիրե բանակցությունների, որտեղ նրանց միացել էին նաև Միացյալ Նահանգների և Կատարի ներկայացուցիչները։ Սպասվում էր, որ Կահիրեում համաձայնագիր կկնքվի Համասի և Իսրայելի միջև, որի արդյունքում Իսրայելի կողմից կրակը կդադարեցվի պատանդների ազատ արձակման դիմաց։ Պաղեստինյան խմբավորումը, սակայն, մերժել է իսրայելական առաջարկները, չի նշվում, թե ինչ առաջարկների մասին է խոսքը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահու իր հերթին հայտնել է, որ աշխատում են իրենց նպատակներին հասնելու համար, այն է բոլոր պատանդների ազատ արձակում և Համասի նկատմամբ լիակատար հաղթանակ։